Բարի լույս, սիրելի բարեկամներ, հուսամ լավ եք, թեև անձրևոտ եղանակ ունենք, բայց տրամադրությունները բարձր ենք պահում մեր բոլորի, որովհետև գործ ունենք անելու իրար հետ մոտակա 2 ամիսներին։ Մենք այսօր, ինչպես անցյալ շաբաթ, ավելի շուտ կիրակի, քայլելու ենք էլի Երևանի տարբեր անկյուններում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թիմով վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Սկսելու ենք արդեն հայտնի դարձած կոֆե կենտրոնից եւ շարժվելու ենք դեռևս անհայտ ուղղությամբ։ Այնպես որ սպասելու են բոլորը մեզ, բայց ցավոք սրտի այսօր տեսնելու են մի մասը, բայց մենք էլի ենք գալու։ Եթե այսօր ձեր մոտ չգանք, կարող է վաղը գանք, կարող է մյուս շաբաթ գանք, ու այդպես հաստատ կգանք մոտակա 2 ամսվա մեջ։ Խոսելու ենք ձեր հետ, լսելու ենք ձեզ, հարցեր, ծրագրեր, գաղափարներ, ու ասեմ, որ շատ-շատ էֆեկտիվ է անցնում, շատ։ Նույնիսկ այն քաղաքացիների հետ, ովքեր որ դժգոհություններ ունեն, համաձայն չեն մեր հետ, սրանով ենք նաև մենք ուժեղացնում մեր պետությունը, խոսելով եւ լսելով ու անմիջական, առանց արհեստական բանականությունների, ռոբոտացված տեքստերի, օտար ափերից եկած ինչ որ քարոզիչների անհասկանալի անուններով եւ մտքերով։ Ու կապը պահում ենք մեր ժողովրդի հետ։ Դե եղանակն էլ ասեցի, մի քիչ լավ չի, հեսա նայենք, անձրև է գալիս, թրջվում ենք, բայց մենք չենք տրտնջում եղանակից եւ գալու ենք խոսելու ձեր հետ։ Խոսելու ենք շատ մանրամասն, երբեմն այնքան մանրամասն, որ մեր քաղաքացիներն ասում են՝ լավ, արդեն պարզ է, այլ չենք ուզում լսենք, ասում ենք՝ չէ, հարգելի քաղաքացիներ, եկեք խնդրում եմ մինչև վերջ լսեք, որտեղ կարևոր բան ենք ասում։ Հասանք Հանրապետության հրապարակ, սա մի հատ ցույց տամ։ Այս մեր Հանրապետության հրապարակը, դրոշը թրջվել է, չի ծածանվում, բայց ամեն դեպքում մենք գալու ենք ձեր հետ խոսելու։ Այսքանը, տենց առավոտյան բարի լույսի փոխարեն, հետևեք Նիկոլ Փաշինյանի ուղիղ եթերներին, ամեն ինչ մեր մոտ տեղի է ունենում ուղիղ եթերում, ոչ մի, այսպես ասած, ինսցենիրովկա, ոչ մի նախապես գրված տեքստ, ոչ մի սցենար, այնպես որ կապի մեջ կամ սենց ոնց են անում, հա, երկու ձեռով չեմ կարող անեմ սրտիկ։ Մեկը նկատեց, որ ակնոցս կարմիր կապույտ ծիրանագույն է մեր քաղաքացիներից, հա, վաղուց ունեի, հա, շատ վաղուց, բայց չէի հասցրել այս վերջերս դնեի։ Դե գլխարկս էլ է լավը, չէ՞, նայեք, քարտեզով, սրտիկով, հատուկ պատվեր իմ համար։ Դե կապի մեջ, սիրելի քաղաքացիներ։